Sıkılmışa başlayacağım. Շկաբերի մեծեր, ինքիսեր խաչի վրա ցույց տվեց։ Հիմա մեզ այն ծանր մեկը տարբեր ոլորտների մարդիկ են աշխատանք ունեն, դիվալ գնան, շաբաթը սկսվեց այսօրով, արդեն իսկ պատարակով մեծ մասը պատարակի մասնակցեց, հաղորդություն ստացավ, գրեթե ամեն կիրակի հետ հնարավորությունը իրենք կամավորապես ընտրած կրում են, բայց բախվում են այդ սիրելու և այն 70 և ավել անգամ ներելու խնդրին, լինի ընտանիքում, լինի ընկերային միջավայրում, ոնց դա հաղթահարեն, գալիս են, կանում են հաղորդության առաջ, ամեն անգամ նույնությամբ հեշտ տրվում է իրենց, հեշտ գնում, ստանում են, ոչ, ընդհանրական խոստովանում ենք, բայց հոգևոր աճը լինում է, երբ որ իսկապես ողջում կա եւ դրանից թոթափել կա իր որոշումը, որ այլևս չկործի։ Ինչպես է սերը բորբոքված կրակը մարդի առաջ այսօրվանից ամեն հաղորդությամբ ստացած գնալու, վաղ մարդուն տեսնի, ասի Հիսուս ինձ ասել է, չկա ավելի մեծ սեր, որ իմ կյանքիս ես տամ, ոնց պահել է պատվիրան։ Փաստած է ծեր արդեն։ Այսինքն սերը փոփոխելու համար պետք է սիրո աղբյուրին եղավ։ Այսինքն ինչպես որ մարզիկը պիտի զորանա, պետք է սնունդ արնա, չէ՞։ Սնունդը այդ զորավոր արնե, որ էներգիայով լեցվի, այդպես ալ մենք ապրելու համար, Աստուծո ուզածին պես ապրելու համար, Աստուծմով պետք է սնունդ։ Եվ արիկա հոգիով, միտքով և մարմինով սնունդն է։ Հոգիով Սուրբ Հոգին է, որ մեր մեջ կուքան, և մեր միտքեն վեր իր Աստեսությունը կկատարեն, որպես մեր միտքը լուսավորեն։ Երբ որ մեր միտքը լուսավորեն, Աստված շնչու խոսքերով մենք կխելոքնանք, Աստված ձային իմաստությունը կսորվինք, և մեր միտքը, երբ որ ուղղություն կստանա, մեր ամբողջ էությունը ուղղություն կստանա։ Ուրեմն մեր մարմինները լուսավորված միտքով շիտակ տեղ կբահեն, և այդ լուսավորված միտքը Աստվածային խոսքերով լուսավորված միտքը մեր բարունքները, շարժունները, արարքները կկարավարեն։ Հետևաբար խոստը շատ կարևոր է, մտքի կորսոնը, որ մենք մեզի պետք է պահենք այն դեղերը և այն վիճակներու մեջ, որ մեր սերը գավելցնը։ Ուր գավելնա մեր սերը, Աստուծո և մարդկանց միջև, ինչպես, սերս ավելնա, սերս ավելնա, սերով չավելնա այդ։ Այդպես չէ, դեղեմը ինձ պետք է կա այդ սերը։ Եվ Բողոս հայեկյալը Աստուծո սերը Սուրբ Հոգի միջոցով մեր սիրտերու մեջ թափված է։ Ուրեմն, ինչ որ Աստված կողքս պիտի ցկե անձը, ստված է Աստվածային նեցուկին, ստված է Աստուծո օգնության, որ իր Հոգի մեջ պիտի թափվի և իրեն պիտի զորացնե։ Եթե Աստված և Աստուծո Հոգին իմ մեջ է, այնադեն Աստուծո աջերի ցկել թյուրին գլա։ Բայց եթե բարբուվերեմ ես Աստուծում է, այսինքն փորը սալ ճատեցնեմ Աստված կող ցկելու համար, պիտի չպատահի անիկա։ Անոր համար պետք է մենք ավելնանք Աստվածակիտության և Սուրբ Հոգիով լեցվեցեք կսը, Սուրբ Հոգիով լեցվեցեք, Աստուծում է պետք է ուսենք Սուրբ Հոգին, և անգայեր օրգուքը արդեն մեր բոլոր կյանքի պետքերուն կտարածվի։ Ինչպես որ էլեկտրականությունը գուքը լամպուշկաներու մեջ լույս կգլա, սառնարանին պահություն կգլա, վարարանին տաքություն կգլա, օջախին ճաշկեպը, ամենը կտարածվի իր պետքին համացան, և որ Սուրբ Հոգին գուքը, անգա մեր միտքին, մեր մարմինին մեջ կտարածվի, և այդ ուշը մեզի կփոխե։ Մենք մեր չանքով չենք կնար փոխել, եթե այդ ուղղա 5 դակարանի մարդիկ կթանան։ Այնտեղ Քրիստոսի քալը
զոխիրը Սուրբ Օքին մեծ ուղարկելը իմաց ուչունենա եթեմեգը դսրե իմ խոսքերս կգատարը ես եւ հայրս քան եւ անուն մեջ գտնանին քսած ուրեմն ասում միայն եթե փարմի դուլան եւ դա միայն հավատալի քաներ ուլան եւ ճշմարտության չանցներ այնադեմ ինչպես ասենք օքի չկա մենք բարձավես մտքով հավատացողներ դուլան կամ սկսմունքով հավատացողներ դուլան հոգիով եւ ճշմարտության հավատացողներ պետք է դառնանք անորամար անպայման աստուծմե եկած ուժին մենք կդարովի երբ որ մեգումը հանդեպ մեր սերը քիչ է աստուծմե գիտենք որ աստված ավելցն է այդ սերը մեր մեջ երբ որ մեգը չեն կնար ները դիտե աղոթեն աստուծու որ մեսի ներողամուտության ուժը ուղարկե մեսի մեր աչքերը փան հետևաբար այսինքն ամեն ինչ մարդը պետք է գտնի, աստվածը պետք է գտնի մեր մեջ։ Ամեն ինչն էլ աստուծո պետք է ցկեն, մենք հան մենք մեր մարդկային քայլերը վերինեն։ Ուրեմն հիմա չկա, բայց ես հանդիպած եմ մանկության սկալ, ուրեմն ավտոները չեն շարժվում, անոնց արջևեր մոտորին փամը գտնեին, սելքով շարժեին, անգեր ու մոտոր կաշրադը, երբ եմ գրգենար ճամպում էր, թե գրգին գտնեին, եվ այդպես կշարժեին։ Այսինքն, տեսակ մա այսպիսի պանումա։ Այս շարժումով ոտը չեր տար, բայց այս շարժում աչիլա մոտորը չեր շլակեր։ Հետևաբար մեր դամեցությունը, աստուծում է պանումը ուզելու, խնդրելու, ծոմով, բակքով, խզոր գելու ուզելը, շատ կարևոր է, որպես աստված կա, աստվածալ աշխարելու սկսի։ Մեր մեջ արկեքները հաղթահար են։ Անոր համար, այսինքն, պետք է մենք ամենան առաջ մեր գարիքը հսկանք աստուծուն, եւ աստուծում է խնդրել սորվինք։ Խնդրեցեք եւ պիտի դրվի, փախեցեք եւ պիտի փածվի, խնդրեցեք եւ պիտի գտնեք։ Ուրեմն ասիկա օրենք մնա, թե աշխարհական առումով եւ թե հոգեոր առումով, ուրեմն պետք է քիչմը աստուծմը արնելու համար մարդկային արումով զորավորվել կարող։ Այսինքն կամքի զորություն պետք է ունենան, հավատան, որ այդ բաները գրնանք սերպերը, սուրպերու հերոսությունը, սուրպերու առավելությունը մեզմը այսը։ Անոնք ոչ միայն կհավատային, այլ անոնք հավատացին եւ անոնք մինչեւ զայրը կացին։ Իրենց հավատացածը փորձեցին եւ դան որ այդ այդպես է։ Ուրեմն հիմա մեզի մնա մենք կարողանանք մեր փապակներուն դիրանալ, եթե մեր լուրջ ուղղալը աստուծո փաստեն։ Եվ իրավես ուզենք այդ բանը։